Can. Այսօր սովորելու ենք ինչպես մոնտաժանել YouTube-ի շնորհիվ, դրա համար յուրաքանչյուր բրաուզերով մենք ենք գործում YouTube, իմ մոտ Google-ը, YouTube. Հետո սլակով ոչ մի բան չեմ վերբերնելու, ստեղ տեսախմբակ դիչ եք մտնում, տակով փոխել եք տալիս, և հիմա ընտրում ենք, թե ինչպես ձեր վիդեոն մտնի, ես հիմա սենց անեմ, ես շատ հաճախ եմ օգտագործում այս ձևը, հետո գնում եք այս վիդեոյի նշանով և ստեղիք ընտրում եք որևէ վիդեո, բերում եք այս ենց կտում եք ստեղ և արդեն վիդեոն այսպես սկսելու է տեսեք շատ գեղեցիկ կերպով ասկսում, վիդեոն ավելի գեղեցիկա դարձնում. Ժողովուրդ ջան, այսօր այսքանն էր, եթե ձեր դուր եկավ այս վիդեոն, նույնիսկ լայք եք և բաժանորդագրվեք Անթոթեն ալիքին, որպեսզի հաջորդ վիդեոները բաց չթողնեք. Ինձ մոտ լինելու են վիդեո դասեր տարբեր ձևերի. Այսօր այսքանն էր, առայժմ։